Ագելի գործընկերներ, բավականին երկար ենք քննարկել այս հարցը պետական եւ իրավական հարցերի մշտական հանձնաժողովում։ Սկզբնական առաջարկությունները պարոն Բագրատյանի մի քիչ այլ կերպ են եղել, քննարկման արդյունքում այլ առաջարկություններ են եղել։ Պարոն Բագրատյան, այս քննարկման արդյունքում ես մի հատ միտք առաջացավ կապված ժամկետների հետ 6 ամիս եւ 1 տարին, երբ դուք առաջարկում եք սկզբնականը մենք սահմանենք 1 տարի, հետո երկարացնենք 6 ամսով, ես կարծում եմ, որ ձեզ խնդրում եմ նաեւ քննարկենք այլ տարբերակը, որպես օրենքի հեղինակ, սկզբնականը սահմանել 6 ամիս, հետո երկարացնենք 1 տարով, որովհետեւ 6 ամիսը ավելի օպտիմալ է հասկանալու համար, թե ինչ են արել գործող ներկա հանձնաժողովները, եւ 1 տարին արդեն բավականին ժամանակ է, որպեսզի հետագա աշխատանքները ավելի արդյունավետ կատարեն, եւ կարծում եմ, սա առանձնահատուկ վերաբերում է 44-օրյա պատերազմին վերաբերող քննիչ։ 1 տարով երկարացնելու համար էլի որոշ կարող ենք լուծել, բայց պարոն Քոչյան, եթե դուք առաջարկներ ունեք կապված ձեր հանձնաժողովի հետ, մենք պատրաստ ենք քննարկել, որովհետեւ ես կարծում եմ, որ մեր խորհրդարանի ամենա կարևոր քննիչ հանձնաժողով այս պահին պաշտպանության և անվտանգության հարցերի կողմից ստեղծված քննիչ հանձնաժողովն է, և այս քննիչ հանձնաժողովի աշխատանքները ամենալավագույնս կազմակերպելու համար պիտի քննարկենք բոլոր շահառուների հետ, այսպես ասած, բոլոր շահագրգիռ կողմերի հետ, որպեսզի կարողանանք ամենաճիշտ տարբերակը և ամենաճիշտ լուծումը գտնել։ Կարծում եմ, այսօր դրական եզրակացություն տանք այս նախագծին, սակայն առաջինից եկոտ ընթերցում մեր բոլոր քննարկումներով Տիկին Ջուլհակյանի ասածը և ընդհանրապես մեր բոլոր գործընկերների առաջարկությունները և մեր առաջարկություններն էլ մի հատ քննարկենք, պարոն Բագրատյան, ավելի ճիշտ և ավելի արդյունավետ հանձնաժողով, ավելի արդյունավետ կարգավորում ստեղծելու համար։ Շնորհակալ կլինեմ, եթե ընդունեք մեր առաջարկները։ Շնորհակալություն։ Հարցերի համար հերթագրում։ Գուրգեն Արսենյան, համեցեք, պարոն Արսենյան։ Շնորհակալություն։ Տիկին Դավոյան, շատ իմ կարծիքով շատ արդյունավետ և շատ օգտակար առաջարկ հնչեց քիչ առաջ Տիկին Ստեփանյանի կողմից, այն մասին, որ ոչ թե մենք սահմանափակենք հանձնաժողովի աշխատանքները ինչ-որ ժամկետով և ավելացնելու հնարավորություն տանք, այլ տանք վերջնաժամկետը ոչ ավել, քան 18 ամիս, որը որ լրիվ հնարավորություն է տալիս ունենալու օպերատիվ մանյովր հանձնաժողովի աշխատանքները արդյունավետ և հասարակության համար թափանցիկ իրականացնելու։ Ինչու, որովհետև որ մենք դնում ենք այդ վերջնաժամկետը, դա նշանակում է, որ հանձնաժողովի աշխատանքի արդյունավետությունը կախված է լինելու առաջերտին հանձնաժողովի կողմից, հանձնաժողովի անդամների կողմից կատարված աշխատանքով, և երկրորդ, նաև ասենք հասկանալով, ունենալով վերջնաժամկետը, հանձնաժողովի անդամները կարող են ունենալ այդ թեթև մանյովրի հնարավորություն, թե ինչ-որ մեկը չկա, ասենք հրավիրել, ասենք միան, բայց իմանալ, որ ասենք իրա վերջնաժամկետը 18 ամիսն է, էլ չգնալ նրան, որ բերել ազգային ժողով, քննարկել, ազգային ժողովում տալ բացատրություն, խի հանձնաժողովի աշխատանքը չավարտվեց 6 ամսում, ինչու՞ է պետք, ինչով է բացատրում այդ 1 տարի ավելացնելը։ 18 ամիս վերջնաժամկետը պարոն Բագրատյանն էլ եմ խնդրում, որպեսզի ուշադրություն դարձնի, շատ կոնստրուկտիվ առաջարկ էր դա։ Պարոն Ասենյան, շնորհակալություն առաջարկի համար, և շնորհակալություն Տիկին Ստեփանյանի առաջարկը երկրորդ անգամ հնչեցնելու համար։ Ես ուրախ կլինեմ բոլորիդ տեսնել մեր հանձնաժողովի նիստում, մենք կարող ենք նույնիսկ մինչև հանձնաժողովի նիստ աշխատանքային քննարկում անել և բոլոր առաջարկները քննարկել, հասկանալ, թե ամենա լավագույն տարբերակը որն է, և դրա շուրջը աշխատենք միասին։ Պարոն Բագրատյանը չեմ կարծում, որ որևէ կերպ դեմ կլինի տարբեր առաջարկներին, և մեր հանձնաժողովը բաց է բոլոր քննարկումների համար։ Տիկին Ստեփանյան, խնդրում եմ, դուք անպայման
գակ եւ քննարկենք նաեւ ձեր տարբերակը որևէ կերպ, որևէ քննարկում չենք բացառում եւ մեծ սիրով քննարկենք բոլոր առաջարկները։ Շնորհակալություն։ Ա, պարոն Արսեն, արձագանք ունեք։ Հովիկ Աղազարյան, համեցեք։ Շնորհակալություն։ Տիկին Դավայան, այսօրվա ռեժիմով 6 ամիս եւ հետո վերնա ազգային ժողով եւս 6 ամիս երկարացումը կամ չի երկարացվում։ Cam ieri care spun, cam cei ieri care spun, partea de cei ieri care spun. Zera la ce acțiune și atât a creat ima asta, vor asta mec veți amis, e tot nor, e te anrajistul lui Ieves Mectarov. Da, zel, imat să ne zel motiv, dar ce acțiune te hazda jovovie, ara ce acțiune. Vor te da șat, im cartică șat în tunel, ara ce acțiune. Պարոն Աղազարյան, այդ առաջարկությունը քննարկվել է, մենք տարբեր ժամկետներ ենք քննարկել հանձնաժողովում, բավականին երկար քննարկել ենք այս հարցը, ճիշտն ասած, ու տարբեր ժամկետների մասին է խոսքը գնացել։ Հիմա 6 ամիս գումարած 1 տարին արդեն պարոն Ասենյանի ասած ժամկետի հետ համապատասխանում է, բայց պարոն Ասենյանը Տիկին Ստեփանյանը կներեք, առաջարկում է հենց միանգամից 18 ամիս տալ, առանց որևէ երկարացման հնարավորության, տալ ոչ ավել, քան 18 ամիս, որ 18 ամսվա մեջ մարդիկ արդեն պատկերացնեն իրենց աշխատանքները, ինչպես պիտի կազմակերպեն։ Հիմա կարծում եմ, որ քանի որ բոլորին հետաքրքրեց այս նախագիծը, ես ուրախ կլինեմ բոլորի տեսնել մեր հանձնաժողովում, քննարկենք բոլոր հարցերը, քննարկենք նաև այն խնդիրները, որոնք կան ներկայում ստեղծված քննիչ հանձնաժողովների հետ, որոնց աշխատանքները բավականին երկարատև պատկերացում ունեն, եւ այդ դրան շուրջը ծավալվենք։ Պարոն Քոչյան, խնդրում եմ դուք էլ մասնակցեք, որովհետեւ կարծես թե ամենակարևորը, կարծես չէ, վստահաբար ամենակարևոր հանձնաժողովը ձեր 44-օրյա քննիչ հանձնաժողովն է։ Շնորհակալություն, արձագանք, խնդրեմ։ Եթե մեխանիկական բան մտածում ցուսաբերենք, ասենք 6 ամիսը դարձնենք, օրինակ իմար 18 ամիս, ապա բովանդակային իմաստով շատ դեպքերում այդ 18 ամիսը եւ 6 ամիսը նույնն է կլինեն։ Բայց երբ որ մենք տալիս ենք 6 ամիս ժամանակ եւ աշխատանքներ են կատարվում եւ տեսնում ենք, որ հանձնաժողովը, քնիչ հանձնաժողովը լուրջ աշխատանքներ է կատարել եւ ուղղակի ժամանակային խնդիր ունի, այս ժամանակ կարող են երկարաձգել, թե չէ միանգամից 18 ամիս որոշել իմ կարծիքով այդքան լուրջ չէ։ Շնորհակալություն։ Մինչև 18, պարոն Աղազարյան, իրականում կա առաջարկ, մինչև 18, կա առաջարկ 6 ամիս հետո ավելացնել 1 տարով։ Եկեք քննարկենք, տեսնենք որն է համապատասխանում, որն է ավելի շատ կողմնակիցներ ձեռք բերում իրենց փաստարկներով եւ առաջնորդվենք այդ ուղղությամբ, կարծում եմ առաջնից եկոտ ընթերցում ենք, ժամանակ ունենք, կանենք աշխատանքային քննարկումներ, որից հետո արդեն նախագիծը կներկայացնենք ազգային ժողովի դատին։ Շնորհակալություն։